Ավտոթար է տեղի ունեցել, ունենք 3 տուժած, անհրաժեշտ է բուժանձնակազմի օգնություն։ Ուսուցում տեստավորումից հետո բժիշկներն ու բուժքույրերը փրկարարների հետ միասին աշխատել են իրականին մոտ, աղետի գոտում համագործակցել բարդ պայմաններում։ Տեղի ունեցել պայմանական երկրաշարժ և ստեղծված 4 գոտիներում փրկարարներն ու բժիշկները գործել են կողք-կողքի, օգնելով ու փոխլրացնելով իրար։ Մի տեղ ավտովթար է, մեկ այլ տեղ փլված, մի տեղ պլատակներն ավելի խորն են և վտանգավոր։ Փրկարարները հանել են տուժածներին, բժիշկներն էլ առաջին օգնություն ցուցաբերել, համատեղ հասցնելով ժամանակավոր բուժկետ։ Ունենք 2 բաղադրիչ մասը 5-ից, որը որ պահանջվում են, դա փրկարարությունն է, ինչպես նաև բուժ ստորաբաժանումները կամ բուժ օգնությունը։ Չափազանց կարևոր է, որ տեղական ուժերը օգտագործելով հնարավոր լինի ուրեմն արձագանքել արագ։ Պետք էր այս վարժությունները կազմակերպել, մեզ երիտասարդ կադրերից էլ ավելի վստահ աշխատանքներ իրականացնելու համար։ Գիտելիքներ ստացամ շատ ու ինչ էլ չենք իմանում, մենք բժիշկների սովորեցինք, իրանք էլ ասենք ինչը որ չգիտեին, մեզնի սովորեցին։ Մենք սովորեցինք բուժօգնություն ցույց տալ, իրանք փլատակների տակ աշխատել։ Շվեցարացների հետ գործակցությունը սկիզբ է դրվել 2005 թվականին, երբ սկսվել է արձագանք ծրագիրը։ Հանրապետության բոլոր հրշեջ մասերը համալրվել են փրկարարական տեխնիկայով, ուսուցում անցել 2400 հրշեջ, որոնք համապատասխան հմտություններ և գիտելիքներ ձեռք բերելով դարձել են հրշեջ փրկարարներ։ Մի կողմից զորացնելով փրկարարական ուժերը, արտակարգ իրավիճակների նախարարությունը խնդիր ունի ուժեղացնել նաև արձագանքող մյուս կառույցները, որոնք համագործակցում են աղետների ժամանակ։ Դրանցից առաջինը բժիշկներն են։ Աղետների բժշկության ծրագրով մարզերում կստեղծվեն փրկարարների հետ համագործակցող բժշկական խմբեր, որոնք կկատարելագործեն գիտելիքները, ձեռք կբերեն արտակարգ իրավիճակներում աշխատելու հմտություններ, կզինվեն անհրաժեշտ բուժսարքավորումներով ու անհրաժեշտության դեպքում պատրաստ կլինեն օպերատիվ և արդյունավետ արձագանքման։ Մարինե Ավանեսյան, ժամը լրատվական։